Բարև Ձեզ այսօր իմ Հյու ներ Շվեյցարիա Հայաստան Խորհրդանանական բարեկամական խմբի ղեկավար Կարտուղար Սարգիս Շահինյանը։ Նրա հետ զրուցելու ենք Շվեյցարիայում միջազգային կազմակերպությունների նախաձեռնած ցույցի մասին ուղղված Արցախում մարդասիրական ճգնաժամի դաթարեցմանը։ Բարև ձեզ, պարոն Շահինյան, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Մակի Ժնեվյան գրասենյակի աર્ચեվ, միշարք հասարակական, կազմակերպություններ, քաղաքական գործիչներ անցկացրին բողոքի ակցիա։ Բավական ակտիվ ներգրավվածություն է կունեցել այս ակցիայում։ Խնդրում եմ մի փոքր պատմել ակցիայի նպատակների եւ ընթացքի մասին։ Նախևառաջ շնորհակալ եմ դղաբարում ընդնելու համար որը մենք արդեն երեք շաբաթ է որ փորձում ենք կազմագերպել ըստ Շվեցը եւ ք collabora bes անազան ոչ կարաբարական կազմագերպությունների նախաձեռնություններ որոնց միացան 11 քաղաքական թեմքեր թե իոնե վ քաղաքաբեդուին թե ֆեդերալ 4 սփատկամավորներ եւ 6 քանտոնալ բացկամավորներ եւ նպատակը բարձրը առաջին հերթին լաչինի փագման մասին փողոխելներ եւ ցեվոմը հաշիվ ուզել մարդկային իրավունքների խորհրդի գողմից բարդելով այդ ինչ որ ուղագիծը ունենում է եւ փողոխելու համար ազերբայցանի ներկայացուցիան թեմ այս խորուրթի մեջ իսկ այդ օնթան բես ադրբայջանի ուղաց ագրեսիվ իրեն թիրքը հայաստանի դեմ, եւ Ղարաբաղի թեմ ինչ որ իհարգեցա դաբարդովեց իսկ շատ կարեւոր արթյունք էր միջհասկային դادرանի գողմը, Պետերվար 22-ի urban tasking։ Ինչոր ընդգծումներ իհարկե այս ծույլ-սիգարեվորությունը, այս ծույլ-ջիշտը, որը նույն ժամանակ ուներ iper uhertz federal կորզատերի, uh ընտրելով, որ ընդհանրապես техկորոշու մարդերը ինչ որ գվերապերի Ա, այս հագամարդությունը եւ այդրայջանի քուրզաց խախտումը միջազգային օրենքի։ Պարոն Շահինյան ակցիան անցկացվեց մարթ ու իրավունքների խորհրդի 52-րդ նստաշրջանի ծառան օրը Մակի գրասենյակի արչև։ Ինչ խորհուրդ ուներ ակցիան հենց այդ օրը եւ այդ վայրում անցկացնելու որոշումը։ Վայրը հստակ է, անկասկած դա խորհրդանշական կարևորություն ունի, հենց Մագի գրասենյակի արչև։ Եր オーների հարգը խորհրդանշական է, քանի որ այդ բացման օրները ինքնաբերմիշտ արդեն կորձերի նախարարը բացումը կգադարի հաշվառելով թե բոլոր նախագաները եւ նախարարները, որոնք ինձ մասնակցին եւ պետք է ասեմ, որ սпасվում էր որ նույնիսկ ադրբայջանի նախագան ղար քոնը ինձ վիրելը ցույցում էք հոմբարին սպասվում էր որ թե ինքը թե արդկորս նախարարը ներգապի դինային սակայն ոչ բարս բաչերներու համար վերջին բարգյանին չեղիալ կտարեցին իրենց նարգայությունը չգիտեմի հարգեի եթե այդպես չե ռեալ նգադելը այդ հոդարարության հետ կապված էր թե ինչ որտեղի դեղ բիգյունենար դենհագի միջազգային դատարանում բայց իրականությունը այն է որ իրենց հոն լինելը բացարձակապես ոչ ոչ համեմատական բիդիրներ ինչ որ գվրաբերի խորուրտի փունբատկամին եւ հաշվի առնելով նաեւ որ մենք մինակնից չենք այսինքն մեր գողքնային նաեւ gain շատ ուրիշ գազམ་երբություններ որոնք խողոքում էին յուրաքանչյուրը իրեն տադիհամար բայց իթ խորհուրդանշական բահը շատ կարևոր եղավ նաև որբեսի մամուլը եւ հանրային գարցիկը արտանახ ինչ որ գերապերի հայերութեմ կորձած փջիրը իսկ ո՞ր կազմակերպություններն էին մասնակցում ակցեային զանազաններ gain տիբետաններ gain բարսիկներ gain, բարսիկների երբ որ դարբեր խંપակցություններ gain, հետո թամիլներ gain, հետո փերովիա դսի gain, որոնք փողոխում էին վերջին այս իրենց նախագահի հեղաշրջման հետ կապված։ Այսինքն Ժնևը եւ Մանավանդ այս հրաբարը խորտանշական դեղ է, որովհետեւ մարկային լաբոնքների խախտման մասին մարկի կարողանան բողոքել եւ մենքal ունեսանք մեր մեր դերը գենտրոնական դեղ։ Պարոն Շահինյան ակցիային մասնակցում էին падգամավորներ, քաղաքական գործիչներ, ներկա էր նաև Ժնևի քաղաքապետը, նրանցից ոմանք նաև ելույթ ունեցան։ Ինչպե՞ս է գնահատում Շվեյցարացի քաղաքական գործիչների մասնակցությունը եւ ո՞րն է նրանց հիմնական ուղերձը։ Բոլորը խոսքարին, բոլոր այս 11 հոգիները, որոնց մասին խոսացի, խոսքարին, եւ հիմնական ուղերձը՝ Լաչինի Պագման հետ կապված եւ այս ցեվով լեռնային Ղարաբաղի մարդկային իրավունքների օդընսեկության թեմա քող ուղել եւ թիրքորոշում առնել չմորանանք որ 14 հոկտեմբեր անցյալ դարবা հենց Ժնեվի կանտոնալ խորհուրդարանը բանացեր ընդունել շեշտելով իրավունքը լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը և թաթաբարդելով այդ ներխուժումը որտեղի ունեցավ ադրբեջանական սինյալուջի գորմից հայկական սուվերեն տարածքում և իվենսկիլխավուր.com-ը որը պետք է թաթրի շվեցերյան աշխարհան շվեցերյան անդարբեր մնալ այս ոճերի թեմ եւ ընդհանրապես ամեն ինչ անել որ բեսի այդ ֆինանսավորումը այս պատերազմերի Ա, որը է, է, սոքարը, ը որը ապահովում է ը բեդագան ինքերության կողմէ ադրբայջանի Սոկարը կարողանա տաթարացվել կամ արնվազեն խոչմտուտներ ը ստեղծել որբեսի Սոկարի ստացած ը ումարները չկործացվին կոնե շվեցերյո մեջ ստացած ումարները չկործացվին հայերի թեմ բادرազների ը in the bust։ Մենք չենք մոռանանք, որ հոսք մենք խոսում ենք հսկայական դրամակողությունների համար։ 36-ից 40 միլիարդ ամերիկյան դոլարի մասին է խոսքը դարեկան, որը մտաւորավես հայկական բետության բյուջեի հինգ անգամն է։ Պարոն Շահինյան, Շվեյցարիան բավական մեծ ներդրում է ունեցել միջազգային հումանիտար իրավունքի զարգացման գործում այսօր, երբ Ադրբեջանը կոպտորեն ոտնահարում է Արցախահայերի հիմնարար իրավունքները, ստեղծելով հումանիտար ճգնաժամ, ինչպես են արձագանքում Շվեյցարիայի հանրային եւ քաղաքական շրջանակները։ Պետք է ասել, որ Շվեյցարիան Մեկկա Մյուսբաչարով, Բատկան Արթուն չէ, ինչ որ գվերապերի հայկական իրավունքների ոդենսկության որը Վնդեվ խոս ինչ որ քերագշրում է եւ Սաբիդիներ աշխարի 4.0-ը, բայց այ հասարակ Շվեցարիայում ը Տրամագան Շահերի շադավերի բարձր ընկնադվում, կան ը ոմանիտարական հաղարակոր Շվեցարիան իպր Խորտանիչ Միստ Ինկիզինկե դպործե բարձրացնել եւ ներգայացնել իպր մարդկային իրավունքերի պաշտպան բայց իրականությունն մի քիչ տարբեր է եւ մասնակցող քաղաքական տերերը հենց ուզեցին, այս հստակ երբույթը ընդգծել եւ փացադրել, որ պետք է բախը գալիս է ուր, որ որ ճեզոքությունը ունի իрен սահմանները և ինչպես որ ու Ուկրաինայի թեփքում շվեցարիան իր ենչեզոկության ենչեզոկությունից հերացավ լավ գլիներ որ նույն ցեվով կարողանալ հերանալ ինչ որ գվերապերի հայաստանի եւ ադրբայժանի հագամարդության մեջ։ Եվ խոսեցիք ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի օրեր առաջ, առաջ Ադրբեջանին պարտավորեցնելու մասին որոշումից ապահովել լաչինի միջանցկով ապրանքների, մարդերի եւ տրանսպորտի անխափան երթեւեկությունը։ Սակայն Բաքուն կարծես թե չի ճտապում իրականացնել դատարանի որոշումը միջազգային հանրությունից ի՞նչ կայլեր պետք է ակնկալել ստեղծված իրավիճակում։ Մի կարծեք, որ գդրուկ Քայլերով ընդantad վեց միջազգային միավորների կողմից ունենալու համիջական հետևանքներ։ Բաքուն շատ ավելի զգոն է հյուր բետությունների եւ հյուր միավորների ճնշման վրա մնავանդ ինչու՞ գվերապերի Ամերիկայի եւ Ռուսիա։ Սակայն սա շատ դժվարացություն է իրականության մեջ, քանի որ այս պահուս եւ ոչ միայն այս պահուս Հայաստանը ընդանրապես իրեն աշխարհակրական դեսքից ինքքի կարող իրեն հարևանները որոշի։ Մենք ունենք երեք շատ դժվար հարևաններ եւ իրենցից էլ պետք են ըստինք եւ ընդանրապես Շարունագա պար փանակցինք եւ ունենք ոչ ատկան հերա հերավոր հարևան, այսինքն Ռուսաստանը օմներգայությունը ոչ միշտ շինարար թիրք է ունեցել ինչ որ գվերապերի Հայաստանին։ Սակայն այս է ինչ որ մենք ունենք եւ Մեր Տիվանակեդությունը, այսինքն Հայաստանի pedagogic antivanakedutyunը սրանից ելնելով ինքը կարող է փորձել առնոբազոն ուղել boroshchun shumner այդ ինչ որ մեխանիկա կատնաժողովում դեր ունեցավ օրինակի համար սա մի բատկամեր ցեби ադերբայջանի որը շատ հստակ էր դուք չգարձեք որ 24 շաբաթան ընթացքում խնդիրները կարող են փոխվել բայց որ բաքուն զգոն դարձավ ինչ որ գвераպերի ամերիկայի դված բատկամին դրա վրա կարող եք վստահ լինել amnen tables aitbesoval petke gartatsvi sergey lavrovfi ais erek bakoyum Եվ պարոն Շահինյան ակցիաի մասնակիցների պահանջներից էր դաثارեցնել համագործակցությունը Ադրբեջանի պետական նավթային ընկերության Սոկարի հետ։ Ինչ ներգրավածություն ունի այդ ընկերությունը Շվեյցարիայում։ Փաստացի քաղաքացիները չեն ցանկանում անուղղակիորեն ֆինանսավորել ադրբեջանական ագրեսիան, քանի որ Սոկարի ստացած ֆինանսները օգվում են երկրի ռազմական հատկացումներին։ Հերուկացիկ, քաղաքացիները բոլորը է, կիդակից չեն թե իրականության մեջ սոքարին չէ, ընդհանրապես Ադրբեջանի հետ գաբը ինչ է, Ալիևյան կլանային համագարքի հետ գաբը ինչ է եւ մանավանդ ինչ է եւ ուրե բադերազմա այս փոհս Ադրբեջանի եւ Հայաստանի եւ Ղարաբաղի միջեւ։ դրա համար իրենք շատ քիչ շատ մեղմ, ասենք, այսպես կարապարունին թե ինչ կնշանակի այդ իրենց խարժած տրամը եւ մանավանդ դրանը բադագը ես ինքն ու ռեկորդացում բայց խաղակագան թեմքերը իրենք շատ կմուդեն եւ շատ ներքրաված ենes ամեն ինչին եւ շատ լավ իմանում են թե սա ինչ է նշանակում եւ դրա համար փածեի փած պաց, հերարցագում ենes ամեն ինչը Եթե դը հրաբարակներում եւ թե խորհուրդարանի մեջ եւ սա մեզ համար ցերկա մեծ կարեւորություն ունի քանի որ կարողանալ բերել այս համարդությունը հենց Շվեյցարիո նման մի խորհուրդարանի մեջ կամ Ժնեվի կանտոնալ խորհուրդարանի մեջ դա ունի ուրปազան կարևորություն եւ վերջում անդրադառնանք ադրբեջանի կողմից շվեյցարիայում իրականացվող լոբիստական աշխատանքներին ինչպես է ադրբեջանական քարոշչությունը փորձում հակազդել հայ ամետնախաձեռնություններին պարանշահինյան զանազան թիվանակետական սեվերո որինակյամար չմորանանք որ մեր երկու բatkamavorների եւ իմ աիցը հայաստանում 14 հոկտեմբերին միջայլոս հենց այդ օրը երբ որ Ես ոևում ընդունվում եթե փանացեվը։ Դա ունեցավ բավական հիստերիկ հետևանք ադրբաջանական թիվանակետական համագարքի մեջ, որը փորձեց հագաշրել իհարգը, այդ ամեն ինչը, քանի որ ունեցավ շատ մեծ կարևոր արձագանք եւ միջազգային արձագանք, ոչ միայն հայկական լրատվամիջոցների միջոցով, այլ նաեւ շվեյցարիայան իհարգը իրենք արձագանքեցին շատ եդուգությամբ ըը պետք է հասկանալ, որ ժենշուն պանեսենելը իրենց վրա դա կարող է իրապես իրենց խոնից անել։ Եվ նաև իրենց մղել սխալների, բայց որ իրենց տիվանակեդական համագարկը շատ ամուր է եւ ամեն ինչը ուղագի դրամից է գախյալ, սա մի իրողություն է, որ մենք պետք է հասկանանք։ Պետք է հասկանանք, թե սա ինչ կարող է ստեղծել իբր ուժեղ, բայց նաև իբր դգար կորձոն իրենց համար։ Եկ փորձել կորձաձել յուրականչուր տեփկը, յուրականչուր իրական օպցիոնը իրենց թեմ, բայց ամենակարևոր՝ մեզին նբաստ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, պարոն Շահինյան։ Ձեզ էլ շնորհակալ։ Այսօր իմ հյուրներ Հայաստան-Շվեյցարիա խորհրդանանական բարեկամական խմբի գլխավոր քարտուղար Սարգիս Շահինյանը հաջողություն։